Ինչներ ողջունում եմ բոլորիդ, բարով եք եկել, աստված բոլորիս օգնական։ Սիրելի հայրենակիցներ, մի հատ հայտարություն կա, որ պետք է ընթերցեմ, Հայաստանի բուհերի արմիության հայտարությունը կապված վերջին օրերի ԵՊՀ ռեկտորի Ապոլինի գործողությունների հետ։ Հայտարության տեքստն եմ կարդում։ Հայաստանի բուհերի արհեստակցական կազմակերպությունների հանրապետական ճյուղային միությունը, Հայաստանի բուհերի արմիությունը իր խորը մտահոգությունն է հայտնում վերջին շաբաթներին Երևանի պետական համալսարանում տեղի ունեցող աննախադեպ իրադարձությունների վերաբերյալ։ Երևանի պետական համալսարանի ռեկտոր Հովհաննես Հովհաննեսյանը, վերազանցելով իր լիազորությունները, խախտելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ երաշխավորված աշխատողների ազատ միավորման իրավունքը, Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքով և արհեստակցական միությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով արհեստակցական կազմակերպությունների ազատության և անկախության սկզբունքները, ինչպես նաև հաթարելով տասնամյակներ Երևանի պետական համալսարանում գոյություն ունեցող սոցիալական գործընկերային հարաբերությունների շարունակությունը, հանձն է առել մի անշնորհակալ գործ, որը Հայաստանի Հանրապետության քաղաքական օրենսգրքում ունի հստակ ձևակերպում, որակվում է պատասխանատվության ժամկետներ։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում Երևանի պետական համալսարանի ռեկտորը կամ իր հանձնարարությամբ ռեկտորատի այլ պաշտոնյաններ հորդորում և ստիպում են Երևանի պետական համալսարանի աշխատողներին դուրս գալ արմիության անդամակցությունից, տրամադրելով նրանց արմիության անդամությունից հրաժարվելու դիմումի ձև, որից հետո ստիպողաբար ստորագրահավաք դիմումներ վերցնում աշխատողների ձեռքից և հավաքում իրենց մոտ։ Այս արարքը կոպտոր է խախտում է արհեստակցական կազմակերպությունների ազատության և անկախության մասին ներպետական օրենսդրությունը և Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված միջազգային աշխատանքի միջազգային կազմակերպության, կոնվենցիան ու պայմանագիրը։ Ամեն ինչ շատ պարզ է։ Երևանի պետական համալսարանի ռեկտորը, տեսնելով Հանրապետությունում տեղի ունեցող քաղաքացիական բողոքի ակցիաների համալսարանականների աշխատողների ակտիվ ներգրավվածությունը և մասնակցությունը, ցանկանում է գործատուի մոտ աշխատողների միակ պաշտոնական պաշտպան հանդիսացող կառույցը Երևանի պետական համալսարանի արհեստագործական կազմակերպությունը հանել աշխատողներին, քանի որ արմիության անդամ չհանդիսացող աշխատողներին աշխատանքից ազատելու դիմում արմիությունը չի կարող պաշտպանել տվյալ աշխատողների իրավական և սոցիալական շահերը։ Ակնհայտ է, որ ռեկտորի այս գործողությունը ունեն մեկ նպատակ՝ Երևանի պետական համալսարանի քաղաքացիական ակտիվ դիրքորոշում ունեցող բողոքի ակցիային մասնակցող և իրենց համար անցանկալի աշխատողներին աշխատանքից ազատելը, դադարեցնել հնարավորինս հեշտ, անաղմուկ և առանց արմիությունների համաձայնության։ Հայաստանի բուհերի արմիությունը դատապարտում է վերջին օրերին Երևանի պետական համալսարանի աշխատողների հանդեպ տեղի ունեցող աննախադեպ ճնշումը և միաժամանակ կոչ անում Երևանի պետական համալսարանի ռեկտորին վերջ տալ այս Ապոլինի գործողություններին, չարաշահելով պաշտոնական դիրքը դեկաների և վարչական ստորաբաժանումների ղեկավարներին չներգրավել Ապոլինի քրեորեն հետապնդվող գործողությունների մեջ։ Վերադառնալ սոցիալական գործունեության դաշտ, բանակցությունների և քննարկումների միջոցով կնքել նոր կոլեկտիվ պայմանագիր, որը կհանդիսանա գործատուի և աշխատողի շահերը պաշտպանող, ինչպես նաև Երևանի պետական համալսարանի աշխատողներին կտա հավելյալ իրավական և սոցիալական երաշխիքներ։ Հայաստանի բուհերի արհեստակցական կազմակերպությունների հանրապետական ճյուղային միություն։ Այսինքն, սիրելի հայրենակիցներ, պարզ է, որ վերջին օրերին ռեժիմը ցնցումների մեջ է և ամենաակտիվ այս պրոցեսներին ներգրաված ուսանողությունը, դասախոսությունը չէ կարող թիրախ չհանդիսանալ։ Բայց ի պատիվ մեր ուսանողների և դասախոսական անձնակազմի, որին որ մեր խորին շնորհակալությունը, ոչ մեկ այդ բռնաճնշումների
տեղի չի տալու շարժման անդամների, մասնակիցների եւ երիտասարդների թիվը օր-օրի ավելանալու է, ավելորդ լարվածություն է ստեղծում, որը որ հուսով ենք, որ շուտով կհաղթահարվի։ Շնորհակալ եմ։ Սիրելի հայրենակիցներ, երեք և առաջի օրվա դեպքերի հետ կապված սրբազան հայրը հոր տվեց, ասեց, որ ձեզ ներկայացնենք, մի կարճ անդրադարձ կկատարենք տեղի ունեցած իրադարձությունների հետ կապված։ Մենք երկու օր առաջ խմբով պատգամավորներ, լրագրողներ, մշակութային գործիչներ, քաղհասարակության ներկայացուցիչներ, մտահոգ մարդիկ ճանապարհ բռնեցինք դեպի Կիրանց գյուղ, հասկանալու ինչ է կատարվում այնտեղ և տեղում նաև օգնություն ցուցաբերել մեր հայրենակիցներին։ Ինչ տեղի ունեցավ։ Մեր ճանապարհը Սարի գյուղի մոտից փակվեց և նորից էլի հնչեց ապօրինի մի պահանջ, որ դուք իրավունք չունեք ներս մտնել գյուղ։ Կիրանց գյուղը արգելափակված էր ոստիկանական հսկայական շղթաներով, հազարավոր ոստիկաններով, տարբեր տեսակի ջոկատներով, ոստիկանական ջոկատով, ԱԱՑ ջոկատով, չգիտեմ, փրկարար ջոկատով, հրշեջ միավորումներով, այնպիսի տպավորություն էր, կարծես թե մի, չգիտեմ, ինչ մի ահասարսում դեպք է տեղի ունեցել, մենք էլ անհանգստացանք, ասենք, ինչ ա տեղի ունեցել, ինչ ա կատարվել, ասում են, ոստիկաններից մեկը մոտեցավ և ասեց, մենք լսել ենք, որ սրբազան հայրը կոչ է արել, որ գնանք Կիրանց և աջակցենք, պատկերացնում եք մի կոչի Հայաստանի Հանրապետության բոլոր ստորաբաժանումները հավաքվել են Կիրանց գյուղում։ Այսինքն, ամբողջ Հայաստանի Հանրապետությունը պարալիզացվել է, երևի Հանրապետություն մեր ոստիկան չկա, Շիրակի մարզից, Արատի մարզից, Լոռու մարզից, բոլոր մարզերից ոստիկաններ են հավաքել և շղթակազմել և ասում էին, որ դուք չեք կարող առաջարժվել, շատ երկար ձեզ չձանձրացնեմ, մենք փորձ կատարեցինք այլ ճանապարհներով, ասինքն սարերով, ձորերով, մեր հայտնի արահետներով գնալ և տեղ հասնել, ինչ արեցինք, դրոններ բարձրացան երկի, մի գեղարվեստական ֆիլմ, ուրեմն դրոնների ուղեկցությամբ, քիչ էր մնում միատել այդ Իգնատիր հանեին բարձրացնեին, ոթ այդ որ հրդիր չկա այդ իգնատիրներից, այսինքն մի խայտառակ իրավիճակ, մենք մաքարելով, շարչարվելով հասանք միջև Կիրանց գյուղի, այսպես ասած, կամրջի մոտ, որը որ այն կամրջի մոտ հայտնի, որը որ պատրաստում են հանձնել թշնամու, այն կամրջի կամուրջը, որը որ Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհի Կիրանց գյուղ մտնող կամուրջն է, հայտնի, որը որ բոլորի կողմից գիտեք այդ կամուրջը, ինչի մասն է խոսքը, և այդտեղից արդեն ոստիկանական շղթան փակվեց, մենք գիշերեցինք այդտեղ և սպասեցինք, որպեսզի սրբազան հայրը առավոտը կոչ էր արել, որ պիտի գար, էլի ոստիկանական ուժերը մյուս մարզերից էլ ուտակեցին, ասիկին 5000-ը դարձավ գրեթե 10000 ոստիկան, այս անգամ արդեն է սրբազան հայրն էր գալիս, ճիշտ չեն լինի, որ 5000 հոգով դիմավոր են, սրբազանին առնված մի 10000 հոգի ոստիկան դիմավոր։ Եվ նորից էլի իրենց գործելավոճը, հայտի սկզբունքով չեք կարող ներս մտնել, ոստիկաններն էլ ասում էին, որ հատկապես սրբազանի մուտքը Կիրանց համարվում էր իրենց համար կենաց մահու կռիվ, ասինքն իրենց հստակ ամենաբարձր ապօրինի օղակներից խունտայի պարագլուխը հանձնարարական է տվել, որ սրբազանը մուտք չգործի Կիրանց, գյուղացիները անհամբեր սպասում են, որ հոգեբանորեն շատ ճնշված վիճակի մեջ էին, սրբազան հայրն էլ նշեց, որ ինչ իրավիճակ է Կիրանցում, և նորից էլի այդ ապօրինությունները շարունակվեց, բայց ի պատիվ մեր, այսպես ասած, ընկերների, ի պատիվ այն մարդկանց, որոնք որ միջև վերջ պայքարում են, սրբազան հայրը կարողացավ ներս մտնել Կիրանց գյուղ և այնտեղ հանդիպել մեր կիրանցի հայրենակիցների հետ։
Խնդրում եմ մեկ անգամ եւս բարձր ծափահարեք մեր հրաշալի իրացի ժողովրդին. Հանդիպումը տեղի ունեցավ եւ այդ ընթացքում, որ Սրբազանը հանդիպում էր իրացիների հետ, այս մարդիկ լսելով, որ Սրբազանը արդեն հաղթահարել է իրենց բոլոր պատնեշներ եւ իրանց գյուղում է, սկսվեց մի անասելի վայնասում. Իրենք արդեն չէին կարող իրենց ցասումը զսպել եւ քիչ առաջ բեմում տղաները, որ մենք ընդամենը կանգնած էինք, իմիջանոց այդ ընթացքում մեր հարգարժան մամուլի ներկայացուցիչները խնդրում էին, որ մուտք գործենք իրանց գյուղ, արգելված է իրանց մուտքը իրանց։ Բայց մենք տեսանք, որ ոստիկանական մեքենայով ոնց են Հ1-ի թղթակցի փորձում տեղափոխել իրանց գյուղ։ Մենք դա նկատեցինք, կանխեցինք, թույլ չտվեցինք, որ ներս մտի։ Ես օրի ընթացքում իմիջանոց Հ1-ը երբեք իրանց գյուղ չի եկել, չի այցելել իրանց գյուղ, հիմա իրանց գյուղի տեղը հիշել են Հ1-ը։ Մենք ասացինք, որ թողենք, որ գնան լուսաբանեն։ Այդ խնդրանքը, պահանջը չկատարվեց, եւ իմանալով, որ Սրբազանը արդեն իրանց գյուղում է, իրենք արդեն իրենց ռեպրեսիվ մեթոդներով, ծեծ ու ջարդով, առանց զգուշացնելու, առանց որևէ մի խտրականության, էլի իրենց ելիչերական բնազդը արթնացավ այդ մարդկանց մոտ եւ սկսվեց այդ ծեծ ու ջարդը։ Բերման ենթարկվեցին մեր ընկերները, ոստիկանական բաժանմունք, եւ գիտեք, որ փակ տիրոջը 3 ժամը լրանալուն պես մենք պահանջեցինք եւ անմիջապես տղաները ազատ արձակվեցին, այսինքն 3 մեկ անգամ եւս փաստեցին, որ Սրբազան հոր արչեւ որևէ մի փակ դռներ չկա։ Ցանկացած փակված դուռ պետք է բացվի եւ մենք պետք է հասնենք մեր վերջնական նպատակներին։ Ու հասնելու ենք ձեզ հետ միասի, սիրելի հայրենակիցներ ջան։ Մեկ անգամ եւս այսօր էլ խոս գնաց, նորից էլի հիշացնենք, ապսի 26-ին, ժամը 4-ին, բոլորս հանրապետության հրապարակ։ Մեծով, փոքրով, հնով, նորով, բոլորով, իրար հետ հանրապետության հրապարակ։ Ապրեք սիրելի հայրենակիցներ ջան, լավ գնացեք։